ճաշկը դա գույց հետո դա եզրակացությունն է, դա պարոցն է եւ մեջ է սանտիմից մեջ է։ Իրականում սա ճաշ չի, ճաշը ընդհանրապես պատրվակ է, աշխատանքային հանդիպում է, բավականին երկար տարիների տրադիցիա ունի, որտեղ Մյունխենի անվտանգության կոնֆերանսի շրջանակներում հավաքվում են այսօրվա եւ երեքվա քաղաքական, ռազմական, ակադեմիական լիդերներ եւ խոսում են այսօրվա հիմնական խնդիրներից, ընդ որում խոսում են փակ ձևաչափով, ինչպես դուք եք սիրում ասել, այսինքն Chatham House Rules, եւ հետեւաբար շատ բան չեմ կարողանա ցավոք ձեզ պատմել, թե ինչի մասին է զրույցը, բացի ընդհանուր կոնտեքստից, որը իրականում կարող է նկարագրել մի քանի բառով երկխոսության բացակայություն, արևելք եւ արևմուտք, որ շատ ցավալի է բոլորի համար, բոլոր գիտակցողների համար։ Երկրորդ նյութը իհարկե միջուկային զենքերի, սպառազինությունների, սահմանափակումների եւ նրանց կառավարման եւ նրանց հետ կապված վտանգների մասին։ Երրորդը նաեւ այն մասին, որ միջուկային զենքերը եւ նրանց կառավարումը, նրանցից բխող վտանգները միայն երկու գերպետությունների կամ երեք գերպետությունների կամ ասում եք 4 գերպետությունների խնդիր չէ, որտեւ այդ հակամարտության մեջ սկսում են հայտնվել գործոններ, որոնք որ կախված չեն պետություններից, նույնիսկ նրանց որոշակի դեպարտամենտներից, նախարարություններից, պաշտպանական համակարգերից, ռազմական համակարգերից, լավագույն օրինակը կամ այսպես ասած վատագույն օրինակը կիբերանվտանգություն։ Հետևաբար ոչ պետական գործիչները կամ գործոնները կամ փոքր պետությունները, որոնք ունեն մեծ ամբիցիաներ կամ սխալ շահեր, կարող են գործոն դառնալ եւ ընդ որում ոչ միայն գործոն դառնալ, այլ նաեւ ստեղծել իրական վտանգներ։ Հետևաբար խոսքը գտնում էր բավականին մեծ թվով իրար վրա հավաքված վերջին տարիներին խնդիրների մասին, սկսած միջուկային զենքերի տարածումից, միջուկային վտանգների սահմանափակման եւ կառավարման, եւ ընդհուպ այն նոր մարտահրավերների հետ կապված, որոնք կապված են եւ կիբերանվտանգության եւ այսպես կոչված մեծ թվայնացման կամ big data կոչված երևույթի կամ արհեստական բանականության, որը ինքնին լինելով մասը կառավարման, նաեւ ռազմական կառավարման, հնարավորություն է տալիս ոչ պետական գործիչներին իրենց ասելիք ունենալ, խանգարել կամ հսկայական ռիսկեր ստեղծել։ Մասնակիցների թիվը իհարկե շատ տպավորիչ է, եւ իհարկե հիմնական զանգվածը մի մեծ մասը դրանք Միացյալ Նահանգներից եկած ՆԱՏՕ երկրներ եւ Ռուսաստան, եւ նաեւ մի շարք տարբեր երկրներից հրավիրվածներ, եւ իրականում շատ հետաքրքիր հանդիպումներ, շատ օգտակար։ Ես առիթը ունեցա խոսելու եւ ելույթ ունենալու, եւ մի բան, որ կարծում եմ խախտած չեմ լինի ինֆորմացիան չտարածելու պայմանավորությունը, որ մասնակիցներին հրավիրեցի իրենց երկխոսությունը, որ շատ էական է, որտեղ այսօր ամենամեծ խնդիրներից մեկը կարմերնա, որ երկխոսություն չկա։ Ամենաբարձր պետական մակարդակում, ռազմական ոլորտում չկա, քաղաքական ոլորտում շատ քիչ է, որ երկխոսությունը շարունակեն նաև Հայաստանում, հրավիրելով նաև մասնակցել այս ամառ Հայաստանում կազմակերպվող Summit of Minds կոչված համաժողովին։ Ես չգիտեմ 40 մասնակիցներից քանիսը կգան, եթե նրանցից մի քանիսն էլ կան, կարծում եմ ես համար մեծ հաջողություն կլինի, որտեղ կարծում եմ, որ մենք էլ ասելիք ունենք, լինելով փոքր պետություն, բայց գտնելով ռազմավարական միաստով շատ կարևոր տեղում, իսկապես քաղաքական, ռազմավարական, տնտեսական բոլոր այսպիսի գործոնների խաչմերուկում, մենք ոչ միայն լսելու, սովորելու, այլ նաև ասելու իրավունք ունենք, եւ մեր ասելիքը պետք է ասենք։ Իմ հրավերը ծափերով ընդունեցի, բայց չգիտեմ դա ինչ է նշանակելու ի վերջո, ամառը կիմանանք։